Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Մեր ընդդիմադիր գործընկեր Քրիստինե Վարդանյանն ասաց, որ իրենք այստեղ են, որպեսզի ինչ որ բաներ։ Տիկին Վարդանյան, 5 տարի դուք էստեղ էիք։ 5 տարի դուք մեծամասամբ գալիս գրանցվում եւ դահլիճը լքում էիք։ Գալիս էիք, գրանցվում էիք, գնում էիք եւ չէիք գալիս։ Դուք Լեռնային Ղարաբաղի դրոշները բերեցիք, դրեցիք այդտեղ եւ թողեցիք, գնացիք։ Կառավարության հարց ու պատասխանին չէիք գալիս։ Եվ ընդհանրապես 5 տարի այստեղ լինելը դա դեռ չի նշանակում, որ դուք ինչ որ արժեք եք ստեղծել, եւ չեմ էլ կարծում, որ մոտակա 5 տարում արժեք եք ստեղծելու, որովհետեւ կարծես դեժավյու լինի, առանձնապես բան չի փոխվել ձեր օրակարգերում, եւ ձեր օրակարգերին էլ ավելացել են նաեւ այլ ընդդիմադիր գործընկերների նմանատիպ օրակարգերը։ Երբ խոսում եք վեհ գաղափարներից, պարոն Կարապետյան, ձեր գործընկերոջը թույլ մի տվեք գալ այստեղից պատերազմի զոհերի մասին խոսել, որովհետև ես կարծում եմ, որ մեր խմբակցության պատգամավորներից բոլորը պիտի գան այստեղ եւ հիշեցնեն Էդգար Ղազարյանին, որ ասաց այն հայ սակրավոր զինծառայողները, որոնք ականապատ դաշտեր կմտնեն, մահանան կամ վիրավորում ստանան։ Մաղթում ենք, որ դա վերաբերվի բոլորին, ասաց նա։ Ինչքան հայ սակրավոր կմտնի ականապատ դաշտ, ցանկանում ենք, որ այնտեղից դուրս բերվի նրա մարմինը կամ վիրավոր մարմինը։ Չեք ուզում ներողություն խնդրել։ Հատ-հատ ներողություն խնդրել, որովհետև այդ մարդը տե նստելու է եւ այս խոսքերը ձեզ հետևելու են։ Չեք ուզում, նույնիսկ ժպտում եք։ Դե տենց էլ պիտի լիներ, չեմ զարմանա, որովհետև ինչ որ լուրջ օրակարգերից մի խանգարեք։ Ինչ որ լուրջ օրակարգերի մասին խոսելուց խոսում եք Թուրքիայից, Ադրբեջանից, Ադրբեջանի կողմից կառավարվող, Թուրքիայի կողմից կառավարվող։ Անընդհատ ինչ որ կոմպլեքս ունեք, էլի։ Ես օրինակ չեմ ասում, եւ դա ինձ չի էլ վերաբերվում իրականում, որ տարիներ առաջ Սամվել Կարապետյանի որդու հարսանիքը եղել է ադրբեջանցի գործարարին պատկանող ռեստորանում Մոսկվայում։ Դրա մասին կան բազմաթիվ հրապարակումներ։ Ես այդ մասին չեմ ասում եւ դա ինձ չի վերաբերվում, ուղղակի կան հրապարակումներ եւ խնդրում եմ մի արձագանքեք տեղից։ Մի Ժողովուրդ, տեղից մի արձագանքեք։ խոսացեք, խնդրում եմ։ Կամ Արամ Վարդևանյանն այստեղից եկավ եւ խոսեց, ես ասում եմ ապշած եմ, Վահագն Հովակիմյանը այստեղ նստած պատգամավոր էր, վայ, մեկ էլ հայտնվեց Կենտրոնական ընտրական հանձնաժողովում, փոխեց իր հայացքները կամ ինչ որ բան։ Բա ես ինչ ապշած եմ, պարոն Վարդևանյան, դուք էլ նստած եք Ռոբերտ Քոչարյանի մոտ, մեկ էլ վայ, ասացիք, իրավաբանական հանրությունը իմ կարիքն ունի։ Գնացիք իրավաբանական հանրության շարքերը համալրելու, մեկ էլ վայ, ինչպիսի զարմանք, հայտնվեցիք Ուժեղ Հայաստան կուսակցության շարքերում։ Պատկերացնում եք, ոչ մեկ ոչինչ չի փոխել։ Պատկերացնում եք ես ինչքան զարմացած եմ, բայց հիմա գիտեք ինչի եմ սպասում։ Ուզում եմ սպասել, սպասում եմ տեսնեմ հիմա երբ եք համալրելու իրավաբանների եւ փաստաբանների շարքերը։ Դե, ես կսպասեմ, ես շատ համբերատար եմ, ես շատ համբերատար եմ, պարոն Վարդևանյան։ Եվ ամենակարևորը, որ խոսում եք, ասում եք, Նիկոլ Փաշինյանը ահաբեկում էր պատերազմի վտանգով, Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ սեպտեմբերին պատերազմ պիտի լինի, եւ դուք գիտեք ինչ կոնտեքստում էր ասում, բա որ դուք առանց ամաչելու այդքան Պարոն ամիս ասում էիք Կարապետյան։ 300 000 ադրբեջանցիները գալու են։ Այդ որ ասում, արհեստական բանականությամբ տեսանյութեր էիք տարածում, որտեղ ինչ որ ադրբեջանցիներ էին, գալիս էին մարդկանց տներից հանում էին, իրենք էին ապրում, 300 000 ադրբեջանցիները գալու են, հետո էլ տենց ակունք իմաստության ասում, դրանք էլ արագ են բազմանում, գիտեք ինչ վատ ա լինելու, հեսա 1.5 միլիոն են դառնալու, խայտառակությունը գիտեք ինչ վատ ա լինելու։ Հասկանում եք, որ դա խայտառակություն է, դուք մարդկանց ահաբեկել եք։ Դուք մարդկանց ահաբեկել եք, պարոն Կարապետյան։ Եվ գիտեք, որ այդ ահաբեկումները դա խոսքի ազատություն չի։ Խոսքի ազատություն չի դա։ երբ 3000 ադրբեջանցիներով ահաբեկում եք, ամբողջ համացանցը հումորներ էր անում, ասում էր, բանը, կոկոնդիլոս են քշում։ Հետո ասում են, ինչի չկա ստեղ կոկոնդիլոս, դե ասում է, քշել ենք, հիմա ձերն է։ Այդ անեկդոտն է, 300,000 ադրբեջանցիներին քշում էիք։ Գիտեք որ, պարոն Վարդևանյան, որպես իրավաբան եմ ասում, Ամերիկայի Միացյալ Նահանգների Գերագույն դատարանի դատավոր կա եղել։ 1919 թվականին մի գործով շենքը ընդդեմ Ամերիկայի Միացյալ Նահանգների, պիտի որ իմանաք, խոսքի ազատությանն է վերաբերվում, դատավորը իր խոսքում ասաց, որ որևէ օրենք, նույնիսկ ամենախիստ օրենքը չի կարող պաշտպանել խոսքի ազատությունը, եթե այն չի կարող պաշտպանել, չի կարող պաշտպանել այն մարդուն, որը փակ լեբ-լեցուն դահլիճում գոռում է հրդեհ եւ մարդկանց մոտ խուճապ է առաջացնում։ Ես գիտեք դա ինչի համար եմ ասում, որովհետեւ ձեր ամեն խոսքերը, այդ 300,000 ադրբեջանցիներ եւ այլ եւ այլ, դրանք մարդկանց մոտ խուճապ են առաջացրել եւ դրանք ընդհանրապես խոսքի ազատության հետ կապ չունեն։ Դուք միտումնավոր խուճապ եք առաջացրել մարդկանց մոտ։ Եվ դուք որպես իրավաբան պիտի իմանաք դրան, այդ գործերի մասին, դրանք շատ կարևոր են։ Դե խոսքի ազատություն չկա։ Եվ երբ այստեղ ասում եք սահմանադրական դատարան արձանագրեց էս, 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 այնքան եմ ցավում, որ սահմանադրական դատարանը չի արձանագրել, որ այս տարի հիմք դրվեց նաև ընտրական տուրիզմին։ Դա էլ պիտի արձանագրեր սահմանադրական դատարանը, գուցե ես սա քաղաքական գնահատական եմ տալիս, պարզ է որ սահմանադրական դատարանը նման բան չէր կարող արձանագրել, բայց դուք պատիվ ունեցաք հիմք դնել ընտրական տուրիզմին եւ դրա մասին բազմաթիվ փաստեր կան, պետք չէ հերքել։ Ընտրակաշառքի մասին չեմ խոսում, որովհետեւ այն բոլոր ձայնագրությունները, որոնք չեն վիճարկվել, ուղղակի հերքվում են, դատարաններում չեն վիճարկվել, չեն վիճարկվել։ Այդ բոլոր ձայնագրությունները խոսում են խայտառակ աննախադեպ ընտրակաշառքների մասին եւ ընտրությունների մասնակցած ոչ մի ընդդիմադիր ուժ չխոսեց այդ մասին։ Հայաստան դաշինքին էլ եմ ասում, մենակ ձեզ չեմ ասում։ Այն բոլոր ուժերը, որոնց անունները կային այդ ձայնագրություններում, իրենց մասին եմ խոսում, եւ շատ ուժեր կային։ Հիմա պարզ է, չէ, որ մեր ընդդիմադիր գործընկերները չեն ասելու, դե գիտեք, հա դե կներեք, ստացվել է։ Դրա մասին չի խոսքը։ Ես նման բան չեմ էլ պատկերացնում, որ չեմ էլ, որ չի էլ լինելու։ Հետևաբար, չունեք մանդատ ժողովրդի կողմից, ժողովուրդը ձեզ ձայն չի տվել, 50-ը 49-ից մեծ է, 48-ը 59-ից փոքր է, ինչ որ թվաբանություն, էս ինչ ա, էս ինչ ա, ես ուզում եմ հասկանալ, էլի, էս ինչ խոսակցությունների մեջ ենք մտնում։ Ձևավորվել է ազգային ժողով, կան խմբակցություններ, ընդդիմադիր եւ իշխանական, պիտի աշխատենք։ Գալ, հիմա էլ գալու եք 5 տարի, ասեք, դե գիտեք, ձեզ 49% էին տվել, դե սենց, դե նենց, տենց չի։ Տենց չի։ Կա մեծամասնություն եւ կա ընդդիմություն։ Կամ պիտի աշխատենք, սենց մի ասեք, փոշիացած ձայները։ Ընտրական օրենսգրքով ամրագրված դրույթներ են, որոնց միջոցով ձևավորվել են ձայները։ Դες կամաց ասում եք փոշիացած ձայները։ Հետո էլ, չէ, ստեղից էլ ասում եք, դե նախկինների օրոք են այդ ընտրական օրենսգիրքը ընդունվել։ Շատ օրենքներ են ընդունվել մինչև 2018 թվականը։ Ինչ, գնանք դնենք այդ օրենքները, ջնջենք, նորից գրենք։ Հա, հա, դե դրա համար կամաց է ասում, փոշիացած ձայները։ Ոչ մեկ չի լսել։ Այդ փոշիացած ձայները մենակ իշխանությանը չի վերաբերվում։ Հետևաբար ես կարծում եմ, որ ես հուսով եմ, որ ազգային ժողովը արդյունավետ կաշխատի։ Ես հուսով եմ, որ ազգային ժողովում մի խանգարեք, պարոն Կարապետյան։ Ես հուսով եմ, որ ազգային ժողովում 1 դրամ աշխատավարձով աշխատող պատգամավոր չի լինի, որովհետև դա պետական ծառայողի կարգավիճակ չէ եւ կեցվածք չէ, ժողովրդի կողմից ընտրված պատգամավորի կեցվածք չէ։ Ես հուսով եմ, որ մենք կունենանք առողջ քննարկումներ, կունենանք առողջ քննադատություն, ոչ թե կգանք ասեն, պարոն Ռուբինյան, դուք մոտիկից թուրք տեսել եք, իսկ կողքով անցել եք, դա լուրջ չէ, հարգելի գործընկերներ։ Եվ վերջին խորհուրդը ձեզ, մեկ-մեկ Օրինակ, այսօր կարող եք վերանայել, մի հատ ելույթները լսել ձեր գործընկերների կամ հարց ու պատասխանը եւ գնահատել ինքներդ ձեզ ուղղակի։ Ես ձեզ բոլորիդ, մեզ բոլորիս մաղթում եմ լավ արգասաբեր աշխատանք, հուսով եմ այդպիսին կլինի, թեև շատ ու շատ ելույթներ ինձ այլ բան են հուշում։ Շնորհակալություն։